Բայց ինչի հենց այսօր։ Ինչ է կատարվում, ինչ է լինելու այսօր, Սոն, չեմ հասկանում։ Չգիտեմ ինչի հենց այսօր, ինքը քեզ կասի։ Կարևորը այն է, որ հավաքվես։ Լավ, Սոն։ Իսկ դու խնդրում եմ չպատասխանես։ Եղավ։ Թող ճանապարհներ փնտրեն դեպի քեզ գալու։ Հասկացար, չէ՞։ Ես 2 րոպեից հասնում եմ։ Պետք չի որ 2 րոպեից հասնես, Ռուփ։ Այսինքն, հա, պապան եկավ online տարավ հետը։ Ասաց խոսալու բան ունի, ինչ որ չկարողացանք բան անել։ Պետքա մի քիչ սպասենք։ Ինձ թվում է, որ Արեգի կյանքում ինչ որ մեկը կա։ Չէ, վստահ եմ, որ կա։